Արտակին չեմ կարողանում գտնել. Լավ, մի քնդիր նրա։ Բայց ինքը գործեր ունի այստեղ չավարտած, իրեն մարդիկ են սպասում։ Ոչինչ ես ինքս կանեմ։ Բայց ուր գնաց, չեմ հասկանում, քեզ էլ հարցնում։ Ես ուղղակի զարմանում եմ, թե ինչի մինչև հիմա դու ինքդ իրան դուրս չես շպրտել։ Չի ուզում։ Ինչի ինքը արժանի է, հա, որ… Ամի, նրան այստեղից դուրս շպրտել, ինչպես դու ես ասում, դա ամենահեշտ բանը կլիներ։ Ես ուղղակի ուզում եմ նրան հնարավորություն տալ, որ ուղի իր սխալը։ Չնայած որ ինքս էլ նրա արածը սխալ չեմ համարում, դա ուղղակի դավաճանություն էր։ Հիմա արդեն կվարվեմ այնպես, ինչպես որ նա հաստատ չի սպասի, ու ես ստիպված կլինեմ այնպես վարվել։ Ինչի՞ չես ուտում։ Եթե ուզում ես, կարող եմ ուրիշ բան պատրաստել։ Չէ, չէ։ Անքոսաս հետս։ Ես նեղացած չեմ, ամեն ինչ անցավ։ Դենց ասում ես, բայց ես գում եմ, որ դեռ նեղված ես։ Չէ։ Կգնանք ու ամեն ինչ լավ կլինի։ Սիրում եմ քեզ, Վարդան։ Ես ամեն օր ուզում եմ կրկնեմ, ամեն վարքյան, երբեք չեմ հոգնի այդ բառերը քեզ ասելուց, ուզում դու անընդհատ լսես իմ վերանից այդ բառերը։ Հավատում եմ, Վարդան, դե կեր սովաշ չմնաս։ Լիզ, մարկները սպահված եմ, հետո կզանգեմ։ Չանջատ ես հեռախոսը։ Ասա։ Լիզ, ամեն անգամ մի պատճառ գտնում ես, ինչի՞ չես խոսում հետս, ինչա կատարվում։
առաջին բան ուղակի զբաղված եմ։ Նույնիսկ խոսելու ժամանակ չունես։ Չէ, կզանգեմ երեկոյն։ Հիմա չես կարող գաս մի տեղ գնանք։ Այսօր չեմ։ Հալավ ինչ կլինի, արի դուրս գանք, ես ընդմիջման եմ դուրս գալիս, մի բան կուտենք, էլի կգնաս քո գործերով։ Մարկներ ես էլի չեմ կարող։ Ուֆ, քո գործն է Հալավ, ինչ ուզում ես արա, հոգնել եմ արդեն։ Մի նեղացի։ Չեմ նեղանում, ամեն ինչ կարգին է։ Ուղղակի չեմ հասկանում ինչ ես քեզ այդպես պահում։ Մար։ Բարի օր։ Բարև։ Հիմա չես կարող ինձ միացնել պատճառներ բռնելով։ Գնանք ճաշելու։ Նոր ընկերուհուդ հրավիրում էր, չէ՞, ճաշելու։ Հիմա ես եմ քեզ հրավիրում ճաշելու։ Հա։ Գնանք։ Լավ։ Ես քեզ դրսում կսպասեմ։ Ես պատրաստ եմ։ Լավ։ Աստված իմ, ավելի վատ բան ինձ հետ չէր կարող լինել։ Ես ինչ անեմ, որ ամեն անգամ չգամ ստեղ կհանեմ։ Անի, խնդրում եմ դուրս արի։ Անի։ Հանարեն։ Ոնց ես։ Լավ եմ։ Ասանարեն։ Հայ ճուղակի է, զանգուզում եմ անայ, ոնց ես։ Շատ լավ եմ, հիմա կարևորը, որ դու լավ լինես։ Լավ եմ, ան, բան չկա։ Դե ուրեմն ավելի լավ։ Անի, իսկ կա դուրս գաս ընդմիջման, գնանք սուրճ խմենք։ Կամ այլ ուղակի գնանք սուրճ խմենք, հա։ Նարեկ։ Անի, խոստանում եմ, ոչ մի բան չեմ ասի, ինչ որ քեզ ունա լսես։ Հասկանում եմ, բայց չեմ կարող։ Ինչի՞։ Նարեկ, գիտես, ընկերությունում շատ գործ կա, ես ընդմիջմանը դուրս չեմ գալու։ Կներես, հա։ Այսինքն հիմա դու դուրս չես գալու, հա, ընդմիջման։ Չեմ։ Լավ, Անի։ Գնում ենք։ Ճիշտ ես արել, հավատա ինձ։ Չգիտեմ ճիշտ եմ արել թե չէ, ուղղակի մտածում եմ, հետո չզղջամ։ Մինչև հիմա, որ հիշում եմ, չես պատկերացնի ինչ ա կատարում հետս։ Դու էլ ոչ ոք չպետք է հիշես, ամեն ինչ պետք է մոռանաս, պետք է մտածես ապագայի մասին։ Չգիտեմ ինքը։ Դու պետք է հասկանաս, որ ընդամենը փրկել ես քո ընտանիքը։ Իտամ, հասկանում եմ, ուղղակի կարող է որոշ ժամանակ անցնի ու հետո հասկանամ, որ սխալ եմ արել։